լուսանկար, որում դասական տնային տնտեսուհի է խառնված մազերով, կարճ սկեստով և ծխամորճով, որը նրա միակ իսկական ընկերն է։ Դա կատակերգության գերաստղ Ֆիլիս Դիլերն է, որի բրենդը բոլորը գիտեն։ Հոլիվուդի հսկան այս փոքրամարմին կինը միակն է կինոյի պատմության մեջ, որ դերասանական կրթություն չունի, ու նաև միակը, որը աստղ դարձավ այն ժամանակ, երբ սովորաբար մյուսներն արդեն մարում են։ Նա ամերիկյան դասական տանտիկին էր, կարճ սկեստով, չսաներված, 5 երեխայի հոգատար մայր, որի մասին ճակատագիրը սկսեց հոգ տանել 37 տարեկանում, երբ 1955-ին Ջեք Փարայի հայտնի շոուի գլխավոր դերասանուհին սկանդալ սարքեց ու լքեց նախագիծը, ռեժիսորը կատակով դիմեց հարևանուհուն. Ֆիլիս, կաշխատես ինձ հետ։ 5 երեխաների մայրն անմիջապես ճշտեց աշխատավարձը ու կատակով աշխատանքի ընդունված կինը մի քանի օրից կատակի հոլիվուդյան արքայադուստրը դարձավ։ Կատակը մի կողմ, նրա վարակիչ ծիծաղը, ծխամորճն ու գունավոր հագուստը շուտով հոլիվուդի գույնն էին դառնալու։ Դերասանի վարպետության դասեր մինչև վերջել հրաժարվեց վերցնել, բայց նրա տված մաստեր կլասներից շատ վարպետներ շատ բան վերցրին։ Միակն էր, որի էքսպրոմտ արտահայտություններն արված նկարահանման հրապարակում ռեժիսորը չէր մոնտաժում։ Հայ հեռուստադիտողը նրան ճանաչեց Սանտա Բարբարայից, գլխավոր դերում ոչ թե ինքն էր, այլ հորինած աֆորիզմները հենց նկարահանման պահին։ Եթե դուք կնճիրներ չունեք, ուրեմն քիչ եք ծիծաղել, կամ առողջությունն այն է, ինչի համար խմում են իմ ընկերները մինչև հալից ընկնելը, նման մտքերը նա բոլորովին անսպասելի արտասանում էր նկարահանման հրապարակում, երբ ռեժիսորն արդեն արտասանել էր գնացինքը։ Ես սպասում էի, որ ինձ Գինեսի գրքում կգրանցեն 5 երեխա մեծացնելուս համար, հարցազրույցներից մեկի ժամանակ էր ասել։ Գրանցվեց, բայց ոչ թե մայր լինելու, այլ մայր մեղվի ձայն հանելու համար։ Բզեզի կյանքը ֆիլմում դուք Դիլերի ձայնը չեք ճանաչի, նա այստեղ մեղու է։ Մեղվի պես աշխատասեր, նա ամենաշատը վախենում էր մեղուներից, ինձ ոչինչ չի կարող սպանել, բացի մեղվի խայթոցը։ Մեղուն նրան այդպես էլ չխայթեց, բայց սիրտը պայթեց, մի քանի տարի առաջ Դիլերը կրկին զարմացրեց, այս անգամ Լոս Անջելեսյան սրտաբանականում, նրան սրտի կաթվածով հիվանդանոց բերեցին, բայց նա, ինչպես միշտ, սրտին մոտիկ չընդունեց, կլինիկական մահից դուրս եկավ թարմացած ու պատասխանեց, ինձ դեռ մեղուն չի խայթել։ Նրա մեղուն այդպես էլ չեկավ, մահը եկավ, երբ Ֆիլիսը ետ չէր եկել երազից, նա մահացավ քնած 95 տարեկանում, բայց երկարակեցության գաղտնիքը հետը չտարավ, երկարապրելու համար պետք է 11 տարեկանից ծխել և ամուսնու հետ վիճելիս նրա գլխին կոտրել ամեն ինչ, բացի քո թխած կարկանդակից, այն կսպանի նրան ու քո կարիերան, որը կշարունակվի բանտում։ Այժմ հոլիվուդյան նրա աստղը շրջապատում են նրա նկարները, որոնցից ի դեպ նա երբեք էլ գոհ չէր։ Իմ նկարներն իմ նկատմամբ շատ անարդար են, ես դրանցում ճիշտ իմ նման եմ դուրս գալիս։ Ֆիլիսի խոստովանությունն է ամենավերջին հարցազրույցի ժամանակ։ Գոհար Սրափիոնյան, Լրաբեր։